Բարի արահոտ, ասենք բոլորիդ, եղբայրներ, քույրեր։ Ուրեմն, ինչպես գիտեք, անցյալ Կիրակի մեծ բուրգի մասին էինք խոսել, ինչպես հիշված է, Ագատ Քուֆու, դա եգիպտական անվանումն է, և ունարեն Քեոպսի բուրգն է ոչվում, աշխարի 7 հրաշալիքներից մեկն է, ամենամեծ բուրգը Եգիպտոսում։ Ես մի քանի բաներ դարձյալ նախորոք զգուշացնեմ կամ հիշեցնեմ, ավելի ճիշտ անցյալ շաբաթ էլ ասեցի, որ կան տարբեր ուսումնասիրողներ, երկրաբաներ, աշխատեր, որոնք տարբեր տեսանկյունից են նայում, օրինակ աշխարհիկները ասում են, որ սա Եգիպտոսի 4-րդ դայնաստիի ժամանակ է կառուցվել, այսինքն գնում են մինչև մեր թվարկությունից առաջ 2500 տարի։ Բայց ըստ Սուրբ Գրքի, երբ որ մենք նայում ենք, դա չի ապացուցվում, որովհետև եթե մենք Քրիստոսից 2500 տարի ետ գնանք, մենք կգնանք ջրեղեղից առաջ, որը հնարավոր չի, որ այդ ժամանակ կառուցված լինի սա։ Հետևաբար ջրեղեղից հետո է կառուցվել, որովհետև ջրեղեղը ատամից եթե հաշվում ենք 1648 կամ 1652 այդ տարիներն է, որ ջրեղեղը դեղի ունեցավ, ուրեմն Աբրահամը մեր թվարկությունից առաջ 2000 թվին է, ուրեմն Աբրահամի և ջրեղեղի մեջ եղած այդ ժամանակահատվածի մեջ է կառուցված սա, դա ընդամենը 400 տարի է լինում, ուրեմն Աբրահամից հետո ասենք 150 կամ 200 տարի հետո կառուցվեց, որը ջրեղեղից հետո էր, այնպես որ ուրեմն նրանք տարբեր թվականներ են դնում, տարբեր բացատրություններ են տալիս, բայց կան հոգևոր երկրաբաններ, աստղագետներ, որոնց հատկապես հատկանշական է Պիացի Սմայթ անունով մարդը, որը 40 տարիներ ինքը աշխատեց որպես աստղագետ Թագավորական ակադեմիայում, և ինքը հոգևոր էր մարդը, և այս մարդը, երբ որ իր աշխատությունը ներկայացրեց կառավարության, չընդունվեց, որտեղ ասեցին, սա իր էքսենտրիկ գաղափարները, որտեղ ինքը մարդը հավատացյալ էր, և այդ հավատքով էլ ինքը սերդեց և չընդունվեց, և դա այն ժամանակ էր, երբ որ աշխարհի մեջ անհավատությունը արդեն սկսում էր ծաղկել, և դարվինիզմը պիտի հաստատվեր 1860 կամ 80 այդ թվականներին սկսվել էր արդեն, և դարվինիզմը ընդունվել էր այդ անհասվածությունը, այնպես որ մեծ վկայություն էր Չարլզ Պիացի Սմայթի այդ աշխատությունները, և միևնույն ժամանակ հիշեցնեմ, որ ճիշտ այդ թվերին էր, որ Քրիստոսի նախահազարամյա գալստյան վարդապետությունը սկսել էր լուսավորվել, և ավետարանական մեծ արթնություն կար այդ ժամանակները, գարձես թե գեշտ գիշերին փեսայի ձայնը սկսել էր կանչել, և սկսել էին իմաստուն գույսերը իրենց լապտերները պատրաստել և վարել, ճիշտ այդ ժամանակ էր, ուրեմն ավետարանական արթնություն կար, անասվածություն կար, բայց միս կողմից էլ մեծ բուրգը, որ մեզ նշան և վկայություն էր անհասվածության դեմ, և անհասված աշխարհը մերժեց այդ։ Մենք ասեցինք, որ մենք նայում ենք հոգևոր տեսանկյունից, դուք անցյալ Կիրակի ֆիլմի մեջ նկատեցիք Ջիլբերտ և Ռաբերտ Բովալ անունով այդ երկու ուսումնասիրողները, որոնք ուսումնասիրում էին հավատքով ըստ Սուրբ Գրքի, և մենք այդ տեսանկյունից ենք բերում մեր քարոզությունը կամ փաստերը, ավելի ճիշտ փաստերը, մեզանից որևէ նոր մի բան չենք բերում ձեզի, ոչ էլ ես գնացել եմ մեծ բուրգը ուսումնասիրելու, ուրեմն եղած հավատացյալների փաստերն ենք ձեզ բերում, և ուզում ենք ցույց տալ, թե ինչ կա, ինչ է ուզում ասել Աստված այդ բուրգի միջոցով։ Ուրեմն ուսումնասիրությունները և քննությունները ցույց են տվել, որ բուրգի թվանշանները երկրաչափական են, և գա մեկ թվական թիվ, որ այնքան ուշագրավ է բուրգի կառուցման մեջ, և այդ թիվը 5 թիվն է,
հինգ տիվը։ Օրինակի համար, թագավորի սենյակը գառուցված է 50-րդ շարքի վրա։ Այստեղ շարքեր եկան քիչ-քիչ, 50-րդ շարքի վրա է գառուցված, 10 անգամ 5, և թագուհու ոչված սենյակը կամ խցիկը գառուցված է 25-րդ շարքի վրա, 5 անգամ 5։ Նաև բուրգը ունի 5 կողմեր, 5 երեսներ ունի, այսպես 5 կողմեր ունի, 4 կողմը և 1 հատակը, 5 կողմ։ Նաև ունի 5 անգյուններ, որևէ մեկ շինություն 5 անգյուն չունի երբեք, միայն բուրգը ունի 5 անգյուններ, և որ կողմի վրա էլ դարձնես, միշտ ցցված մի անգյունը վերի մասը կլինի։ Պիրամիդ անունը որտեղից է առաջ եկել, պիրամիդ անունը առաջ եկել անգլերենով կապտիկ բառն է, բայց մենք հայերեն ղպտի ենք ասում, ղպտիներից է առաջացել։ Ո՞վ է ղպտին։ ղպտին բուն այն եգիպտացին է, որոնք կառուցել են բուրգերը ժամանակին, փարավոնները։ Ուրեմն ղպտիները ներկայումս շատ փոքրամասնություն են Եգիպտոսում և քրիստոնյա են իրենք, բայց ներկայիս ապրող, Եգիպտոսում ապրող ժողովուրդը արաբներ են սրանք, արաբները բոլորովին կապ չունեն եգիպտացիների հետ կամ այս բուրգերի հետ։ Ուրեմն ղպտի բառը դա հին եգիպտացիներն են, և այս պիրամիդ անունը ղպտիներից է առաջացել։ Ինչ է նշանակում, 2 բառերից է կազմված պիրամիդ բառը։ Պիր նշանակում է բաժանել, և միդ նշանակում է դասը։ Ուրեմն պիրամիդ նշանակում է 10 բաժանել, այսինքն նշանակում է հավասարը 5-ի։ Ուրեմն տեսնում ենք այսպես պիրամիդ բարի մեջ էլ 5 թվականը ի հայտ է գալիս։ Սուրբ կրկի մարգարեական ժամանակագրական թվերը կառուցված են 5-ով, օրինակ 5 թիվը, 10-ը, 15-ը, 40-ը, 65-ը, 70-ը, 100-ը, 120-ը, 360-ը, 390-ը, 400-ը, 490-ը, 1000-ը, 1260-ը, 1290, 1335, 2300 կամ 7 անգամ 7-երը, 2520, այս բոլոր թվերը բաժանվում են 5-ով, այս բոլոր թվերը մենք կարող ենք հանդիպել Սուրբ Գրքի մեջ։ 5 թիվը խորհրդանշում է շնորք, 4 թիվը այս աշխարհն է, այս աշխարհի թիվն է, նրա 4 տարերը, ավելացնելով 1 թիվ աստվածային, դա զորություն է, աստված։ Ուրեմն 5 թիվը շնորք է, 5 թիվը նաև հայտնի է Սուրբ Գրքում Նոյան դաբանի, Անաբադի խորանի և Սողոմոնի գարուսած տաճարի չապերի մեջ։ Ամենազարմանալի բաներից մեկն էլ Եսայի մարգարեի 19-րդ գլխի 19 և 20 համարների բնագրի մեջ եղած նմանությունն է։ Պատկերը այստեղ է, ուրեմն Եսայի մարգարեի 19-րդ գլխի 19-20 համարների բնագիրը, սա է բնագիրը այնտեղ, այս բնագրի թվային արժեքը, այսինքն թվային արժեք ասելով ինչ ենք հասկանում, ասենք թե հայերեն այբուբենը, Ա բառը, տարը առաջինն է, Բն երկրորդը, Գն երրորդը, Ժն դասը, այսպես, ուրեմն թվային արժեքը, այս համարների թվային արժեքը հետևյալն է, սրանք են, առաջի բառը, որը կազմված է 4 տարերից, թվային արժեքն է 58-ը, երկրորդ բառը այդ բնագրի դարձյալ 4 տարեր են, թվային արժեքը 17-ն է, օրինակ համար 5-րդ բառը, որ գա այնտեղ, ունի 5 տարեր, թվային արժեքն է 57, և այսպես։ Ընդհանուր այս համարի, բնագրի համարի թվային արժեքների գումարը 5449 է։ Հիմա նայենք բուրգը, բուրգը
բուրգի բարձրությունը ուղահայաց միջև այնտեղ որտեղ որ շինարարները ավար ասենք կես են թողել որտեղ դուք տեսնում եք որ բուրգի գլխաքարը չգա անգյունաքարը չգա այն շինորների կողմից մերժված է չի դրվել ուրեմն որտեղ որ շինարարները թողել են աշխատանքը այս բարձրությունը 5448 է Եվ 7360 պիրամիդ ինչ, բայց այսինքն այս 7360-ը մեկից մեկ միավորից մի քիչ բագաս է։ Ընդհանուր գազում է 5448 և սա գամ 49-ը, որը համապատասխանում է ուրեմն բնագրի ընդհանուր թվային արժեքների։ Միևնույն ժամանակ մուտքը որտեղ որ գա բուրգի դեպի ներքև անցուղին եւ մինչեւ վերջ որտեղ որ այս ստորգետնյա փորվածքը ավարտված է նույն պիրամիդ ինչ ունի այսինքն այստեղ 1220 այստեղ 4128 ընդհանուր գումարը 5449-ն է որը դարձյալ համապատասխանում է Եսայի մարգարեի 19-րդ գլխի 19 և 20 համարների հետ 1839 թվին Ջան Հերշել գիտեք շատերը երիտասարդները մարավանդ անգլիացի աստղագետի ուսումնասիրելով ասում է որ նեղ հղգված վարուղին բազալտից է կառուցված եւ հղգված է փալիշ է եղած ուրեմն այս վար անցուղին հավասարեցված է բևերային աստղի հետ այն ժամանակ երբ բուրգը կառուցում էին ուրեմն սա հավասարեցված է բևերային աստղի հետ երբ որ կառուցում էին բուրգը եւ այդ աստղը ալֆա դրագոնիսն է այսինքն վիշապ համաստեղության ալֆա առաջին աստղն է որտեղ աստղերը հունական անվանում ունեն ալֆա, բետա, գամա, դելտա այդպես է գնում եւ ըստ մեծության այբուբենով է գնում, բայց ոչ ամեն անգամ որտեղ երբեմն աստղեր կան որ երբ որ նայում ենք մանավանդ մեծ շերեփի վրա աստղեր կան փայլուն են այդ համաստեղության մեջ աստղեր կա որ ավելի նվազ փայլ ունի, բայց ըստ հերավորության ավելի ինքը այդ աստղը ավելի մոտ է քան թե փայլունները Հյուսիսային երկինքն է, ներկայում սա հյուսիսային աստղն է, Պոլարիսը, ուրեմն սա փոքր արջն է, սա մեծ արջն է, կամ Ursa Minor, Ursa Major, այդպես են ասում, կամ Deeper են ասում, շերեփ ենք ասում մենք հայերեն, փոքր շերեփ և մեծ շերեփ, հիմա երբ որ դուք երկինք նայեք դեպի նորդը, հյուսիս արևելյան կողմը մեկ շերեպի այս երկու աստղերը որ կան ալֆա բետան այս ուղղությամբ եթե գնաք դուք կհատվեք բևերային աստղի հետ Պոլարիսը բայց երբ որ բուրգը գառուցում էին այս ժամանակ բևերային աստղը ոչ թե փոքր շերեպի այս փոչուգն էր այլ վիշապ համաստեղության սա վիշապ համաստեղությունն է ինչպես տեսնում եք վիշապ համաստեղության Երորդ աստղը ալֆա աստղն է, որ Քյուբեն անունը ունի, անվանում այդպես է։ Դա էր այն ժամանակ բևերային աստղը։ Ուրեմն որպես բևերային աստղ, ալֆա դրագոնիսը, սա երբ է եղել 2141 թվին նախքան Քրիստոս։ 2141 թվին Ալֆա դրագոնիսը եղել է Պոլարիսի դեղը, բևերային աստղը։ Եվ քանի որ այդ ժամանակ ուղղել են այս անցուղին դեպի Ալֆա դրագոնիսը, դրանով գտել են հոգևոր աստղագետները բուրգի կառուցման ժամանակը, այսինքն 2141 թվականը։ Ալֆա դրագոնիսը, որի մասին ասացինք, սա միայնակը չի, որ ապացուցում է թվականը, կառուցման թվականը բուրգի։ Այլ մի ուրիշ աստղի հետ միասին։ Եվ ինչպես ասացինք, մենք գիտենք, որ մեր երկիր մոլորակը իրանց առանցքի շուրջ և արևի շուրջը բդտվում, և արևը 9 մոլորակներ ունի, որոնցից մեկը մեր երկիրն է,
Արևը ինքն էլ իր ինը մոլորակների հետ միասին մի ուրիշ կենտրոնի շուրջ է բդդվում, մի ուրիշ համաստեղության շուրջ։ Եվ ինչպես ընդունված է այդ համաստեղությունը, հայերեն ասում ենք մենք բազմաստեղ ենք ասում, բայց հունարեն անվանումը Պլեյադիսն է, Պլեյադիս, բազմաստեղ, այստեղ գրված է բազումք, բազումք, Պլեյադիսը, ես ձեզ հիմա քարտեզով ցույց տամ, սա է բազմաստեղը, Պլեյադիսը, որը մտնում է ցուլ կամ Թավրոս համաստեղության մեջ է մտնում ինքը, եւ միևնույն ժամանակ սա գոչվում է նաեւ, ասում են, յոթը քույրեր, յոթը քույրեր։ Եթե սա այս աստղերը մոտիկից նայես, ուղղակի մի գեղեցկություն է, գեղեցկություն է։ Ուրեմն, ոչ միայն վկայում էր Ալֆա Դրագոնիսը, նաև վկայում է միևնույն ժամանակ Պլեյադիսը, բազմաստեղը, որովհետև բուրգի գագաթը այն ժամանակ ուղված էր ուղիղ Պլեյադիս, բազումք, բազմաստեղը, երբ որ այս անցուղին մուտքը ուղված էր դեպի Ալֆա Դրագոնիսը, ուրեմն այս երկու աստղերը նույն ժամանակ համընկել էին։ Եվ դա 2141 թվականն էր։ Ուրեմն Պլեյադիսը, Ալֆան, առաջինը Ալկայոնն է, ամենամեծ աստղը, որ ուղված է գագաթը այնտեղ։ Այս երկու աստղերը, որոնք համընկել են իրար հետ, դարձյալ իրենք պիտի համընկնեն Ալֆա Դրագոնիսը եւ Պլեյադիսի Ալկայոնը, նորից իրար պիտի հանդիպեն 25827 տարի հետո կես գիշերի հավասարին, ասենք Իկուինոքս, ինչպես որ ասում են, միջօրեականին, գիշերա հավասարին, իրեք որ սեպտեմբեր ամսին գիշեր ցերեկ մեկ է լինում, ուրեմ 25827 տարի հետո նորից սրանք նույն աստիճանի վրա պիտի լինեն։ Մենք դա որտեղից գիտենք, աստղագետները տարբեր բաներ ունեն, հաշվելու ձևեր ունեն, բայց արդյոք այդ մասին բուրգի մեջ վկայություն կա։ Ուրեմն սա բուրգի հատակի գծագիրն է, հիմնականում բուրգի հատակագիծը սա է, այս է, բայց բուրգի հիմքում երեք տարբեր հատակագծեր կան, չափեր կան, որոնք հայտնվում են, իհայտ են գալիս։ Եվ ուրեմն բադական բաներ չեն այդ երեք չափերը, իրենց նշանակություն ունեն։ Ուրեմն մենք որպես դարեցույց կամ դոմար երեք տարբեր բաներ ունենք, դոմարներ ունենք, արևային դոմարը ունենք մենք, որ հիմա գործածում ենք, սա 365 օր եւ 6 ժամ եւ 9 րոպե, դա սվարգանից մի քիչ բագաս սե անում ընդհանուրը։ Երկրորդը աստղային դոմարը գա, որը 20 րոպե ավելի է մեր ունեցածից, ներկա դոմարից։ Գա նաեւ անգանոն մի դոմար, որը 25 րոպե է, այսինքն աստղային դոմարից 5 րոպե, մի քիչ չնչին բագաս տարբերություն կա։ Այս երեք դոմարները կան, այս երեք դոմարները հիման վրա սարկված է։ Մենք ասեցինք ձեզ այդ անցյալ անգամ, որ բուրգի երկարությունը հավասար էր մեկ տարվա օրերի չափով մեր, այսինքն 365 օր եւ 242, այսինքն 1/4 օր, որը ամեն 4 տարի մեկ ավելացնելով մենք 1 օր ավելի ենք ունենում, այսինքն 6 ժամ ավելանում է ամեն անգամ։ Ուրեմն սա դրսի այդ մեր ունեցած թվականի չափով է սարկված, մյուսերը աստղայինն է եւ մյուսն էլ անգանուն, այս երեք չափերն էլ այստեղ գոյություն ունեն։
Այստեղ ամեն չափերը կան, եթե դուք մոտիկից նայեք։ Հիմա երկու անգյունները, իրար միացնող հագնդեմ այդ բաները, ինչպես որ գրված է, դիագոնալ գիծ է գոչվում սա, հունարեն բար է, որ նշանակում է երկու անգյունները միացնող գիծ, դիագոնալ, ուրեմ երկու անգյունները միացնող գիծ, երկու հագնդեմ անգյունները միացնող գիծ, որպեսի երանգյունի կազմվի։ Այս գիծը անում է 12913 պիրամիդ ինչ, սա բազմապատկած երկու անգամ, այսպես և այսպես, սա բազմապատկած երկու անգամ, մենք ունենում ենք 25827-ը, պիրամիդ ինչը, ըստ մեկ ինչի մեկ տարի, դա անում է 25827-ը կամ 6-ից մի քիչ ավելի, 827 տարի, և դա նշանակում է, որ այդ երկու աստղերը, Ալկայոնը և Պլեյադիսը, իրար հետ պիտի համընկնեն 25800 տարի հետո։ Որտեղից գիտեին այդ մարդիկ այդ բոլորը, եթե աստվածային մի զորություն չներշնչեր նրանց։ Եվ շատ հետաքրքիր է, ես ուզում եմ Աստծո խոսքի մեջ էլ գարտալ, քանի որ մենք տեսանք այստեղ բուրգի մեջ հոգևոր բաներ կան, եթե մենք կարտանք օրինակ Ամոսի մարգարեությունը, 5-րդ գլուխ և 8 համարը, այնտեղ գրված է, «Փնտրեցեք զանիգա, այսինքն Աստծուն, որ բազմաստեղը ու հայգը շինեց, հայգը Օրիոնն է, կամ Օրայն, ինչպես ասում են, սա բազմաստեղն է, սա էլ հայգն է, Օրայն»։ Դուք տեսաք ֆիլմի մեջ, թե ինչպես այս երեք բուրգերը համեմատվեցին երեք աստղերի հետ, դրանք սրանք են, Օրայնի երեք աստղերն են, դրանք, և գրված է, որ դուք փնտրեցեք նրան, որ բազմաստեղը և հայգը Օրայնը ստեղծեց, ով ստեղծեց նրանք, անաստված աշխարհին, որ ասես, ինք իրեն եղավ, ինք իրեն բամ մնել չի լինի, և մենք Սուրբ Գրքի մեջ կարդում ենք, երկինք Աստծո փառքը կբատմե, ու երկրի հաստատությունը նրա ձեռքերի գործը, գլուխը վեր վերցրա, ով մարդ, ասում է Եսային, ու վեր նայ է, ասոնք ամենը ով ստեղծեց, բայց մարդը այնքան բիզի է երկրի վրա, որ գլուխը վեր բարձրացնելու, մեկ մտածելու ժամանակ չունի, ասոնց ամենը իրենց անուններով կգանչե, անոնց մեկը ետ չի մնար, ով դեր մեր դեր, ինչ փառավոր է քո անունդ բոլոր երկրի վրա, լուսինն ու աստղերը, որոնք տուն ստեղծեցիր, տեսեք Հոբի գրքի մեջ ինչ է գրված, 31 համարը, բազմաստեղին գաբեր է, գրնաս գաբել, Պլեյադիսի այսինքն, կամ թե հայգին Օրայնի գաբեր է, գրնաս քաղել, մազարոտը ժամանակին գրնաս անել, զոդյակն է, մազարոտը, որի ֆոնի վրա երկիրը բդտվում է, արջին իր զավակներուն գրնաս առաջնորդել, արջնել մեծ արջն է, գիտեք, Ըրսամեջր, բազմաստեղի գաբերը գրնաս քաղել, գրնաս այնպես անել, որ սրանք մի տեղ չլինեն, եթե մենք սրանք ավելի մոդից նայինք այս խերը, իրենք պայլուն աստղեր են, մի գուս է այդ աստղերի մեջը պիտի լինի մեր ամբողջ հավիտենությունը, և կարի որ ինչպես գրված է, որ այնդեղ արևի լույսի պետքություն չգա, միշտ լույս է, ցերեկ է այնդեղ։ Բևերային աստղը, կարի որ այդ կետի վրա էր գտնվում,
Այն ժամանակ բուրգը, բուրգի մուտքը այդ կենի վրա դրին։ Եվ հենց դա էր, որ Ալի Մամունը, երբ որ թունելը սկսավ ինքը, Ալի Մամուն չգրցավ մուտքի դեղը գտնել։ Ինքը կենտրոնական ուղայած այստեղ ուղագի մեջտեղից 10 մետր բարձության վրա սկսեց ծագել, բայց մուտքը 8 մետրով դեպի արևելք շեղված էր, որտեղ սա դեպի վերային աստղն էր ուղղված։ Եվ գառուցողները այն ժամանակ այդ կողմի վրա դրին։ Եվ Ալին չկարողացավ մուտքի դեղը գտնել։ Մտնելով բուրգից ներս, մենք գտնում ենք վար անցուղին։ Ուղի գծով, որը վերջանում է ագոչված խցիկում, այստեղ։ Մուտքը այստեղ է։ Գալիս ենք դեպի Ա խցիկը, սա գետնից ներքև է արդեն, փորված։ Ամբողջությամբ ժայռի մեջ և գրեթե 30 մետր ցած այստեղից, 30 մետր ցած, ցած է բուրգի ընդհանուր հարթությունից։ Այս խցիկը հայտնվում է անավարտ անցուղին։ Սա անավարտ է այստեղ, ես եմ մնացել, մի քիչ երևի ավելի երկար պիտի լիներ։ Անցուղին խցիկի հակառակ կողմում շարունակվելով հանկարծ վերջանում է և խցիկի վարի կողմը անավարտ այստեղ մի փոս է։ Սրանց պատկերները կան ամբողջ, բայց մենք այդքան մանրամասնությանը չգնացինք։ Մուտքի անցուղին բավարար ընդարձակ չէ, այն 4 ֆիթ բարձրություն ունի, այս անցուղին 4 ֆիթ բարձրություն ունի ընդամենը այսքան։ Ներս մտնելու համար այսպես գլուխը կռացած պիտի ներս մտնես։ Դերևս երկինքի ճամփան էլ նեղ է, նեղ է այն ճամփան, որտեղ կյանք կդանի։ Եվ 3 ֆիթ 5 ինչ էլ լայնություն ունի, ուրեմն 4 ֆիթ բարձրությունը 3.5 ինչ էլ լայնություն ունի։ Մուտքից մինչև դեպի վեր անցուղին այստեղ 27 մետր է ընդամենը, նույն չափով և թեքությամբ էլ վեր անցուղին է, նույն թեքությունը ունի։ Սա անցյալ անգամ ասեցի ես ձեզի, այստեղ 26 է գրված, 26 աստիճան թեքություն ունի, որը ասեցինք, որ դա ոչ մեկ Christ Angle, որը մենք այդ թեքությամբ 26 թեքությամբ տարանք, մինչև հասա Բեթլեհեմ, որի միջոցով մենք այնտեղ տեսանք Քրիստոսի թե ծննդավայրը և թե ծննդյան թվականը։ Գլխավոր սրահի երկարությունը, սա գլխավոր սրահն է։ Դուք ֆիլմի մեջ տեսաք սրա պատկերը։ Գլխավոր սրահի երկարությունն է 52 մետր, երկարությունը 52 մետր, լայնությունը 2 մետր է, բարձրությունը 9 մետր է, վերևամասը 7 շարք քարեր իրա վրա նստելով ավելի նեղ են դարձնում արագաստը, առաստաղը։ Ուրեմն 7 շարք քարեր կան, որ գնալով ավելի դուրս է այսպես, իրա վրա շարված 7 շարք և վերև ավելի նեղ է, սա ընդհանուր գազմում է առաստաղի կառուցվածքը։ Այս խցիկը կոչված է թաքու սենյակ։ Ճիշտ այս անցքի վերևում հորիզոնական մի անցուղի կա, որը դանում է դեպի թաքու խցիկը։ Այն ունի 6 մետր երկարություն, 5 մետր լայնություն և ունի երանգյունաձև տանիք։ Եվ գտնվում է բուրգի ուղայած կենտրոնական գծի վրա, այս ուղի կենտրոնական գծի վրա է ինքը։ Եվ ունի 6 մետր բարձրություն, ինքը ինչպես ասեցինք գտնվում է 25-րդ քարի շարքի վրա։ Մեծ սրահի վերջավորության, սրա վերջավորության 3 ֆիթ բարձրությամբ մի աստիճան գա, այստեղ 3 ֆիթ կամ 35
Պիրամիդ ինչ, մի աստիճան կա, որը նշանավոր է այդ աստիճանը։ Եվ այնտեղ կա մի նեղ անցուղի, նտար է գրված, սա հիմա ընդհանուր բացադրությունն է, հետագայում մենք սրանց հոգևոր իմաստների մասին էլ կխոսենք։ Որի հետևում այս նեղ անցուղից հետո կա ավելի բարձր մի խցիկ, այստեղ քարագուսի այսպես։ Եվ սրան հաջորդում է դարձյալ ցածր մի ուրիշ անցուղի, այստեղ, որից հետո ընդարձակ մի սենյակ, թաքու սենյակի գրգնագին, կոչում է թագավորի սենյակ։ Այս սենյակը կոչված է թագավորի սենյակ, որը կառուցված է փալիշեղած, հնգված կարմիր գրանիտից, կարմիր գրանիտից։ Բարձրությունը այստեղ 11 մետր է, կամ ֆիտով, որ ասենք, 34 ֆիտ է, բավական բարձր է սա, բավական բարձր, 34 ֆիտ, կամ 11 մետր։ Եվ լայնությունը 5 մետր է, 17 ֆիտ, և սա երկարություն էր, բարձրությունը 19 ֆիտ է, և 6 մետր, ուրեմ բարձրությունը 6 մետր էր, և երկարությունը 11 մետր կամ 34 ֆիտ էր։ Բուրգի միակ կարասին, այդ սենյակում գտնվող կարմիր գրանիտից փորված դատարկ արգղն է, որը հղգված է ներսից և դրսից։ Միակ բուրգի շարժական իրը գրանիտից տաշված մի արգղ է, սենյակում դրված։ Դա ուղանգյուն մի փորվածք է առանց արձանագրության, և դրա չապերը այնպես է, որ անհնարին է ներս կամ դուրս հանել, քանի որ երբ որ գարուցել են այստեղ դեռ չփակած, սա դրվել է այնտեղ, մուտքը ավելի փոքր է, քան թե ինքը, և այնտեղ դրված է։ Ուրեմն ինքը ներսից և դրսից փալիշ է եղած, թեև հիմա մի անգյունը ջարդված է, վնասված է վանդալիզմի հետևանքով։ Թագավորի սենյակը ունի երկու օդափողիչ խողովակներ, սրանք են այս երկու խողովակները, որոնք 45 աստիճանի տակ են սարքված։ Դուք ֆիլմի մեջ տեսաք, թե ինչպես այդ ֆրանսացի ինժիները, որը մի բատկերով էլ ցույց տվեց, թե ինչպես էին կառուցել, և ասեց, նշեց, որ սա շատ դժվար գործ է, ասեց, որտեղ քարերը այսպես աստիճանաձև շարված են, սա ինչպես պիտի լինի, որ այս անցքը թեքությամբ այսպես հետ է գնա, դա նույնիսկ մեր ժամանակների մեջ մեծ դժվարություն է։ Ուրեմն այս երկու վենտիլեյթերները կամ շեֆտերը, ինչպես ասում են, օդափոխիչները սարքված են ջերմաստիճանը ամբողջ տարին 68 աստիճան պահելու համար, որը մի աստիճան է, որ մարդու մարմնի գոյության ամենահարմար աստիճանն է, գոյության համար, 68 աստիճանը։ Հետաքրքիրը այն է, որ այս օդանցքները, թաքու խցիկի օդանցքները, որոնք մինչև վեր չեն գնում, սրանք ուղված են դարձյալ աստղերի հետ։ Թագավորի սենյակինը գնում է Օրիոնը, հայգը, ինչպես ասեցինք, և թագուհունը գնում է Սիրիուս։ Թագավորինը գնում է դեպի Օրիոնը, Օրիոն համաստեղությունն է գնում այստեղ, բելտը, սա Օրիոնի բելտն է գոչվում, իսկ թագուհունը գնում է Սիրիուս, այսինքն մեծ շուն համաստեղությունն է սա, ամենամեծ աստղը Սիրիուսն է, որը Օսիրիսն է, իրենք չաստվածը։ Իրենք հավատում են, որ մի ժամանակ այդ
աստվածները մարդկային գերբարանքով երկրի վրա ապրել են եւ հետո դեղափոխվել են իբր թե նրանց հոգիները դեղափոխվում է այս վենտիլեյտորների կամ օդափողիչների միջով եւ գնում է երկինք ուրեմն Սիրիուսն է Օսիրիսն է իր գինը Իսիսը եւ իրենց որդին արևի չաստվածը Հորուսը Հորուսը եւ գիտեք այդ դալերի վրայի բուրգը որգա վերջում ձեզ ցույց կտանք այնտեղ մի աչք կա դա Հորուսի աչքն է ուրեմն հետաքրքիր բաներից մեկն է սա է թագավորի տանիքը գազմված է 9 ծանր գրանիտյա քարերից սալերից որոնք նստած են գողքի բադերի վրա իրարու միջև 5 անցկեր կան այսպես նստած են սալիկները եւ միջև 5 բաներ կան անցկեր կան միջոցներ կան դրանցից առաջինը 1765 թվականին Նաթանայել Դեվիդսն անունով մեկն է հայտնաբերել առաջինը եւ յուրաքանչյուր խցիկը այ իրենց հայտնաբերողների անունները կա ամենավերջին խցիկը սա է մենք այնտեղ ֆիլմի մեջ նկատեցինք բայց շատ աղոտ ձևով այդպես առաստաղը այստեղ Ուրեմն այստեղ 43 հատ մեծ քարեր կան։ Ծանր քարեր կան, որոնք դրված են առաստաղի վրա եւ իրարու վրա է դրված շարված այսպես։ Երկարությունը 27 ֆիթ երկար է յուրաքանչյուր այդ բլոկի։ 27 ֆիթ բավական երկար է սա։ Եվ գող կողքի շարված են այսպես։ Այս բլոկները յուրաքանչյուրը գշրում են 50-ից 70 տոննա երևակայեցեք։ 50-ից 70 տոննա։ Առաստաղի քարերը մոտերապես մինչև 80 տոննա հաշվողներ էլ կան։ Եթե մենք ընդհանուր այս քարերի ծանրությունը հաշվենք, սա գալինի մոտերապես 2500 կամ 2600 տոն։ Այսպես իրար վրա շարված են կողքողքի եւ երկարությունը 27 ֆիթ երկարություն ունի։ Եվ սրանք գրանիտից են սարքված։ Երևակայեցեք ինչպիսի դժվարություն եւ ինչպիսի աշխատանք այդ հսկա քարերը տոննաներով հանել այստեղ։ Եվ թագավորի խցիկը կառուցված է 50-րդ շարքի վրա, ինչպես ասացինք։ Ասացինք թագավորի սենյակը եւ թագու սենյակը այս թագու թագավորի ոչված խցիկները երբեք չեն գործածվել որպես դամբարան իսկ մյուս բուրգերը եգիպտական գառուցվել են որպես գերեզմաններ ոչ թե մեջի կողմը այլ բուրգի հատակում ինչպես այստեղ տեսնում եք բուրգի հատակում սա երրորդ բուրգն է սա երկրորդ բուրգն է Կան մի երկու բուրգեր, որոնց ներսում մի թեթև բաներ սարքված է։ Միակ բուրգը Քեոպսի բուրգն է, որ ներսում այսպիսի սկանչելի բաներ են սարքված։ Մեծ բուրգի գառուցողները նույնիսկ չեն էլ իմացել խցիկների եւ անցուղիների մասին, որոնք իրենք կառուցել են։ Ուրեմն սա սարքվել է այսպես, այս թեկություներով, խցիկները, անցուղիները եւ այսպես վերջում փակվել եւ գնացել է։ Այժմ մենք գնանք Եսայի մարգարեին եւ տեսնենք թե Եսայի մարգարեն ինչ մարգարեություն ունի բուրգի մասին։ Եսայի մարգարեն ինչպես որ մենք համեմատեցինք բնագիրը Եսայի մարգարեի, որի թվային արժեքը 5449 էր, որը հավասար էր բուրգի բարձրության։ Հիմա նույն գրությունը Եսայի 19 եւ 19:20 համարները գրված է այն օրը Եգիպտոսի երկրի մեջ դերոջի համար սեղան ու անոր սամարին կով դերոջի համար գոթող մաբիդիլա եւ անիգա Եգիպտացված երկրի մեջ զորաս դերոջի համար նշան ու վգայություն բիդիլա այս մարգարեությունը դեր
չկադարված լինելը հայտնի է, որ ասվում է, մարգարեն ասում է մարգարեկյա մեջ, այն օրը, որը երեք անգամ գրգնվում է 21, 23 և 24 համարների մեջ, դա պատկանում է դերոչ օրվան, որը բիդի գա դեր աբագային, այն օրը Եգիպտոսի երգերի մեջ դերոչը համար սեղան, անոր սահմանին կով գոթողը բիդիլլա, և սա, այսինքն այդ գոթողը Եգիպտոսի երգերի մեջ զորաստերոչ համար նշան ու վգայություն բիդիլլա, նշան ու վգայությունը այն օրը բիդիլլա, այսինքն դերոչը գալստյանն է վերաբերվում այդ խոսքը, դերոչը գալստյան օրերին է վերաբերվում այն օրը, և մարգարեության մեջ ասում է, այն օրը դերոչը համար սեղան միզբա, ու անոր սահմանին կով դերոչը համար գոթողը բիդիլլա, մասաբա կամ պիլեր, ու անի գա Եգիպտոսի երգերի մեջ զորաց դերոչ համար նշան ու վգայություն բիդիլլա, անի գա բարը, դա ցույց է տալիս, որ սեղանը և գոթողը միևնույն բաներն են, դերոչ համար սեղան պիտի լինի և դերոչ համար գոթող պիտի լինի, և անի գա, այսինքն սեղանը և գոթողը նույն բաներն են, Եգիպտոսի երգերի մեջ դերոչ համար վգայություն և նշան պիտի լինի։ Միացյալ Նահանգները 1868 թվին պրոֆեսոր Միշել անունով մի մասնագետի ուղարկեցին Եգիպտոս, որպեսի Սուեզի աշխատանքների մասին զեկուցումներ անի և Նեղոսի դելտայի չապերը առնելով նրա քարտեզը գծի։ Սա Նեղոսն է, Նեղոսի դելտան է սա, ինչու է դելտա գոչվում, որտեղ հունարեն դելտա բարի նման է ինքը, տարի նման է ինքը, սրա չապումներ անի և քարտեզը գծի, քանի որ Սուեզի ջրանցքն էին գարուցելու այդ ժամանակները։ Եվ այդ մարդը դեպի այս քարտեզը գծելով տեսավ, որ ճիշտ դելտայի ծայրին գտնվում էր մեծ բուրգը։ Եվ ինքը Սուրբ Կրային գիտություն չուներ, տեսավ, որ մեծ բուրգը գտնվում է Եգիպտոսի կենտրոնում, Եգիպտոսի կենտրոնում է գտնվում ինքը, և վերին Եգիպտոսի և վարի Եգիպտոսի սահմանի վրա։ Գիտեք, որ պատմությունից է գիտենք, վերին Եգիպտոս, վարի Եգիպտոս, վերի Եգիպտոս, վարի Եգիպտոս, մենք այդպես ենք ասում, բայց իրենք հագարակը, ապր Եգիպտը, վարի Սաուտն է, որդև իրենք, այդտեղ մենք տեսանք, որ այսպես ցույց տվավ, այսպես ցույց տվավ, վերին Եգիպտոս և վարին Եգիպտոս, բայց մենք նայում ենք դեպի հյուսիսը, դեպի վեր, սա հյուսիսային գոմն է, միջերկրական ձովն է, ուրեմն Եգիպտոսը բաժանված է երկու մասի, վերին Եգիպտոս, վարին Եգիպտոս, և բուրգը կառուցված է Եգիպտոսի կենտրոնում, վարի Եգիպտոսի և վերի Եգիպտոսի ուղիղ սահմանի վրա, ինչպես որ մարգարեն ինքը գրել է Դեր Իսուս Քրիստոսի ծնունդից 700 տարի առաջ։ Եվ անի գա այն օրը դերոչ համար նշան ու վգայություն բիդիլլա։ Ուրեմն մենք ինչ ենք ենթադրում, մենք կալիս ենք այն եզրագաստության, որ մեծ բուրգը դերոչը սեղանը և գոթողն է։ Ուրեմն ինչի մասին, որ Եսայի մարգարեն խոսում էր, այն օրը դերոչը համար վգայություն բիդիլնի, նշան բիդիլնի, սեղամը, գոթողմը, դա հենց բուրգն էր ինքը, որը գարուցված էր Եգիպտոսի սահմանի վրա։ Ինչպես Եսայի մարգարեն է հայտարարում վերջին օրերին, երբ այս շնորհած շրջանը ավարտվի, մեծ բուրգը պիտի լինի նշան ու վգայություն դերոչը համար։ Ուրեմն ասեցինք, որ այն օրը վերաբերվում էր նախաքրիստոսի գալստյան։ Ուրեմն Սուրբ Հոգին, որ խոսեց մարգարեի միջոցով, տեսնենք, թե մեծ բուրգը ինչպիսի նշան ու վգա պիտի լինի մեզ համար։
Մեծ բուրգը եւ Քրիստոսը։ Հոբի գրքի 30-րդ գլխում Հոբի գրքի 38-րդ գլուխն է սա։ Գրված այդտեղ համեմատվում է երկիրը գառուցվող մի շենքի հետ։ Աստված պատասխանում է Հոբին. Ուր էիր դու, երբ ես երկրի հիմերը կդնեի։ Հետաքրքիր է, միգուցե Հոբը արդեն գառուցել էր, և հետագայում մենք պիտի տեսնենք, որ Հոբն էր գառուցողը, ճարտարապետը։ Աստված կարծես թե ասեր, Հոբ, դու մեծ բուրգի հիմը դրիր, նրա վրա լարը քաշեցիր, նրա անկյունաքարերը դրիր, նրա գագաթնաքարը դրիր, բայց դու ուր էիր, որ ես երկրի հիմերն էի դնում։ Եթե իմաստություն ունիս, ասե, այժմ մենք գիտենք, որ երկիրը հիմ չունի, այն գաղված է ոչինչի վրա։ Ուրեմն վերևում հիշված խոսքերը պետք է վերաբերվի մի ուրիշ կառույցի, քան թե երկրի, որովհետև Հոբը գիտեր, որ երկիրը հիմք չունի։ Գարտանք ձեզ այդ միասին, Հոբի 26 գլուխը, «Անիգա հյուսիսը բարապ դեղի վրա կդարածե, ու երկիրը ոչինչի վրա կգախե»։ Երկիրը հիմք չունի, ոչինչի վրա կգախե։ Հյուսիսը բարապի վրա, այդպես կարդացինք, «Անիգա հյուսիսը բարապ դեղի վրա կդարածե»։ Եվ իրոք հյուսիսային կողմը, եթե մենք նայենք, շատ աստղերը նոսր են այնտեղ, կարծես թե դադարություն լինի այդ մասը։ Եվ երկիրը բարապ տեղը, բարապ տեղի վրա կգախե, այսինքն բամը չունի դագը։ Գիտեք, ժամանակին ազգերը ինչեր էին Երևագայում, Երևագայում էին, որ մեծ գետի վրա է, գետ ծուգի վրա է, կամ Կրիայի վրա է դրված այսպես երկիրը, և զանազան ենթադրություններ կար, մարդիկ այդ պատկերացումները ունեին։ Բայց մենք հիմա գիտենք, որ երկիրը բարապ օդի մեջ բդտվում է, և մանավանդ ես մի անգամ, երբ փոքր էի, աշխարհագրության դասադուհին հարցերի, այդ ոնց է լինում, որ ասեցի, ծովի ջրերը չեն թափվում, ցած։ Էլ չգիտեմ, թե ինքը գիտեր, թե չգիտեր, բայց ինձ օրինակ տվեց, ասեց, մի դույլի մեջ ջուրը եթե դնես, և այսպես արագ պդդես, չի թափի։ Ասեց, արագ պդդվելու շնորհիվ չի թափում։ Բայց հետո ես հասկացա, որ լրիվ դա պատասխանը չէր, պատասխանը չէր։ Ուր թափվի, ուր գնա, ուր գնա։ Երկրի վրա վերև ներքև չկա, մենք կարող ենք տակը գնալ, և աստեղինները կլնեն տակը, մենք կլինենք վերև, տիեզերքում վերև ներքև չկա, գոյություն չունի։ Բարձապես, եվ որ մենք վերև ենք նայում, Աստծուն իբրև աղոթում ենք, ով Հայր մեր, որ երգին կնես, վարի աղոթողներն էլ դեպի ենգոմ են նայում, հագարակ ուղղությամբ են նայում։ Ուրեմն սա վերաբերվում է մի ուրիշ կառույցի։ Ինչ բանի կարող է վերաբերվել ավելի լավ, քան մեծ բուրգին։ Եվ մենք պիտի տեսնենք, որ Հոբն էր հավանաբար գառուցողը մեծ բուրգի, որը ուներ 4 հիմնակարեր, այստեղ 4 հիմնակարեր, ինչպես անցյալ անգամ ասեցինք, որոնց միջոցով հարտեցված էր։ 4 հիմնակարեր, և գագաթի քարը կամ անկյունաքարը, որ տարբեր է հիմնակարերից, և նա ի հայտ չի գա, մինչև որ ամբողջ կառույցը ավարտվի։ Եվ Աստված ասավ, «Ուր էիր դու, երբ ես կրի հիմերը կդնեի, ասե ինձ, եթե իմաստություն ունիս, եթե գիտես, ասե ով դրավ անոր չափերը, կամ անոր վրա լարը ով քաշեց, անոր հիմերը ինչի վրա աստատված են, կամ թե անոր անգյունին քարը ով դրավ, և երբ որ առավոտյան աստղերը մեկտեղ փարավանություն գնեին, ու երբ աստծո բոլոր որդիները
ցնցուկյամ կաղաղագեին, դույն այն ժամանակ ուրեի։